մեկուկես հազարամյակ կանգուն մնացած Օձունի Սուրբ Մարիամ Աստվածածի եկեղեցին լավ ուսումնասիրված է թե պատմաբանների, թե ճարտարապետների կողմից։ Չնայած դրան, ոչ մասնագետների մեծամասնության մոտ վաղ միջնադարյան այս գլուխգործոցի իրական արժեքի մասին իրազեկությունը մակերեսային է։ Այդ բացթողումը լրացնելու նպատակն է հետապնդում չբացահայտված Օձուն ֆիլմաշարը, որն իրագործվում է Օձունի վերածնունդ ծրագիրն իրականացնող Հովհաննես Իմաստասեր կաթողիկոս Օձնեցի բարեգործական հիմնադրամի կողմից։ Ամեն անգամ տեսախցիկն ուսումնասիրելու է վանական համալիրի մի մասնիկ։ Չբացահայտված Օձունի առաջին մասը կոչվում էր Բաց խորան և պատմում էր եկեղեցու բակում գտնվող կոթող մահարցանի մասին։ Այս թողարկումը բացահայտելու է Սուրբ Մարիամ Աստվածածնի արտաքին պատերի բացառիկ քանդակները։ Սուրբ Մարիամ Աստվածածնի պատերին պատկերված բացառիկ հորինվածքային պատկերախանդակներն ու զարդախանդակները կիրառված են չափի մեծ զգացումով և թելադրված են եկեղեցու հորինվածքի ներբությունը ընդգծելու ձգտումով։ Հորինվածքային և կատարողական բարձր հատկանիշներով հատկապես աչքի են ընկնում արևելյան ճակատի քանդակները։ Այստեղ կենտրոնական պատուանի պսակը կազմված է պատկերախանդակների և զարդախանդակների բարդ համադրում ունեցող հորինվածքից։ Վերջինս ստորին մասում պատուհանից 20 սանտիմետր հեռավորությամբ եզերված է կիսագնդիկներով, որոնք մեջտեղում համակենտրոն են պատուհանի վերին կիսաշրջանային եզրագծին, իսկ պատուհանի երկու կողմերում դառնում են հորիզոնական։ Գնդիկներին զուգահեռ կիսաշրջան տրամատի ցողուններ են, որոնք պսակի միջին մասում հյուսվելով և կողքի վրա թեքվելով վեր են բարձրանում, օղակավորվելով պահում հայկական քանդակագործության վաղ շրջանին հատուկ արմավենու ոճավորված մեկական լայն տերևներ։ Դրանց մեջ Հիսուսի բարձրաքանդակն է, մինչև գոտքատեղը ձախ ձեռքում բռնած բացված գիրքը Հովաննու ավետարանի սկզբի խոսքերով։ Պսակի հորիզոնական թևերում հրեշտակների ֆիգուրներ են։ Նշված պատկերախանդակում հրեշտակների ֆիգուրները, ինչպես նաև Քրիստոսի ուսերից վեր ընկած մասը, ամբողջությամբ եղծված են։ Համեմատաբար լավ են պահպանվել պատկերախանդակների համար պատվանդան ծառայող պսակի ստորին մասը, արմավենու տերևները իրենց ստորին շարունակություններով ավետարանի խոսքերով գիրքը։ Հիսուսի պարանոցի տակ երևում է շապիկի մասը, եզերված հորիզոնական երկու բարակ ակոսներով, ձախ կողմից սահմանափակված ծալքավոր ծիրանիով, որը մի փոքր մասով երևում է աչուսի վրայից։ Պատկերախանդակի վերին մասում կիսաշրջանագծային դասավորությամբ քարերի նեղ շերտերի առկայությունը վկայում է, որ պատկերախանդակը նախնական վիճակում նաև վերևից ունեցել է եզերող մաս։ Այս ճակատում քարի մեջտեղում քանդակված է շերտավոր գծերով անհավասարաթև խաչ, որը ստորին մասով հենված է աստիճանաձև հազիվ նկատելի պատվանդանին։ Խաչի պատկերն առնված է ուղղանկյուն կիսաշրջան տրամադով շրջանակի մեջ, որի աջակողմյան վերին մասում պատկերված է փոքր չափի հավասարաթև խաչ, իսկ ստորին մասում հազիվ նշմարվում են երկար զգեստով ֆիգուրի մնացորդներ։ Շրջանակից դուրս նույն քարի աչակողմյան հարթության վերին կեսը նույնպես քանդակապատ է, որի մնացորդները պատկերում են բազկաթոռի վրա նստած ամենայն հավանականությամբ կնոջ ֆիգուրի գոտքատեղից ներքև ընկած մասը, մանր ասեղնագործության աստիճանի ներբության հասնող զարդախանդակներով հարդարված, մինչև ոտնաթաթերն իջնող հագուստով։ Հստակորեն երևում են բազկաթոռի զույգ բազկակալների ճակատամասերը ճառագայթաձև ծաղկաթերթերով։ Ֆիգուրն իր հերթին առնված է նուրբ, խոր փորած զարդախանդակներով շրջանակի մեջ։ Խաչախանդակի ստորին ձախակողմյան մասում և կնոջ ֆիգուրից ներքև կան արձանագրության մնացորդներ, առաջինում վրացեր են,
հիմնականում մազագծային աննշան փորվածքներով, շեղ, մանր, անկանոն գրերով, որոնք ոչինչով չեն կապվում նրբակերտ մեծ վայելչությամբ կատարված քանդակների հետ եւ նրանց ուշ շրջանին պատկանելը ակնհայտ է։ Քանդակապատված քարի բարձրությունը 11 սանտիմետրից ավելի է շարվածքի շարքի ընդհանուր բարձրությունից։ Այն շարվածքի մեջ տեղավորելու նպատակով վերին ամբողջական քարի ստորին մասը 11 սանտիմետր չափով համված է, որի շնորհիվ վերջինս բարավորի ձևով վերևից ընդգրկում է քանդակազարդ քարը։ Արևմտյան շքամուտքի տիմպանի հարթության վերին մասում դեղնավուն գույնի քարի վրա մեծ ներբությամբ պատկերված են ամբողջ հասակով մեկ կանգնած 6 ֆիգուրներ՝ դիմահայաց ձևով, մի մասը առնված շրջանակի մեջ։ Ձախակողմյան մասում շրջանակների մեջ պատկերվածները, ինչպես երևում է հագուստից, կեցվածքից ու լուսապսակից սրբեր են, իսկ աջակողմյան մասինը հրեշտակ կեցվածքով դարձած դեպի ձախ և երկու ձեռքերով բռնած օղակից։ Պատկերախանդակի եզրային հորինվածքների կիսատ լինելուց և տիմպանի հարթության հետ ունեցած ոչ օրգանական կապից պարզ է, որ պատկերախանդակներով քարն իր նախնական չափերով չէ և ճակատամասում տեղադրված է հետագայում։ Այն իր կատարմամբ, հորինվածքով և ոճով ավելի շատ հարազատ է Օձունի բաց խորանի պատկերախանդակներին և նույն ժամանակի ծնունդ է։ Արևմտյան ճակատի կենտրոնական պատուհանը, ի տարբերություն մյուս երեք ճակատների կենտրոնական պատուհանների, չի պսակված պատկերախանդակով։ Պատուանից վերև ընդհանուր շարվածքից առանձնացված է ուղաձիգ շերտ, որը երեսապատված է երեք շարք քարերով, մյուս ճակատների ամբողջական քարի փոխարեն։ Այդ քարերն իրենց չափերով, հորիզոնական կարերով, տաշվածքով ու պահպանվածությամբ նկատելիորեն առանձնանում են կից շարքերից, ինչը կասկածելի է դարձնում նրանց պատկանելը նախնական շարվածքին։ Եթե նկատի ունենանք, որ մարդկային հոսքը հիմնականում կատարվել է արևմտյան կողմից, քանի որ այնտեղ գտնվում է գլխավոր մուտքը, ամենայն հավանականությամբ արևմտյան կենտրոնական պատուանից վերև գտնվող այժմյան քարերի փոխարեն եկեղեցու նախնական վիճակում եղել է քանդակապատ ամբողջական քար, որն ինչ-որ ժամանակ փոխարինվել է քարերի առանձին կտորներով։ Այդ կապակցությամբ գիտնականները կարծում են, որ այստեղ էր այժմ ներսը ավազանի կամարի խորության մեջ հաստատված աստվածածնի կարևոր քանդակը Հիսուս Մանուկը գրքին, ըստ նրանց այսպես էին ասում ծերունիները։ Արևմտյան մուտքային բացվածքի 45 աստիճան թեքությամբ կտրված եզերը պատված են խաղողի որդագալարի նրբաճաշակ մոտիվով, տերևի ու ողկույզի մեկընդմեջ կրկնվող տարբեր հորինվածքների պատկերներով։ Բուսական առանձին տարրերի համադրումով այս ամբողջական յուրահատուկ մոտիվը, որ աչքի է ընկնում գեղարվեստական բացառիկ արտահայտչականությամբ, 5-7-րդ դարերի հայկական բուսական զարդաքանդակներից ամենատարածվածն է։ Մենք ներկայացրինք Օձունի Սուրբ Մարիամ Աստվածածնի արտաքին պատերի արևելյան և արևմտյան զարդաքանդակները։ Չբացահայտված Օձունի հաջորդ թողարկումը կբացահայտի սրբավայրի հարավային և հյուսիսային կողմերը։